Հարգելի բարեկամ, ես տարիներ մտածում էի, ինչու են քրիստոնյաները, հավատացյալները, երբ որ պատարագ են գալիս, նմանդ հաղորդվողները շատ տխուր են։ Տխրությունը ինչից է, իրենց կյանքից, կյանքի իրավիճակից, կացությունից, թե մի տեսակ վախով են մոտենում հաղորդության, կարծես թե սպանդի են գնում, հիմա իրանց պետք է գլխատեն, իրանք չուզենալով գալիս են և հաղորդվում են։ Այսօր խոսենք դրա մասին, արդյոք տխուր է պետք մոտենալ հաղորդությանը, լուրջ դեմքով, թե ինչպես, որն է ճիշտ։ Ընթացքում էլ երևի ուրիշ որոշ հարցեր էլ կանդրադառնանք կապված հաղորդության պատարագին։ Խաղաղություն քեզ, հարգելի բարեկամ։ Ես տարիներ որ պատարագ եմ անում Հայաստան աշխարհում, ես սրա մասին շատ եմ ասում, երբ որ հաղորդությունը տալիս է պատարագիչը միշտ իր կողմից, իր ձախ կողմն է նայում, որտեվ հոսքը այդ կողմից է գալիս և նայում ես կամա մարդկանց դեմքերին ես նայում, գիտեք 99% հաղորդվողների, այսինքն լուրջ դեմքով են գալիս, կարծես թե իրենց տանում են սպանդի, կարծես թե սա վերջի անգամ են հաղորդվելու, հիմա պետք է մեռնեն, կարծես թե թույն պետք է վերցնեն, կամ իրենց կամքից դուրս բերել են, հասցրել են պատարագի են կանգնացրել, որ վերջում հաղորդվեն։ Եվ երբ որ հաղորդվում են, նույն դեմքով, նույն հայացքով գնում են տուն։ Ինձ թվում է դա գալիս է տգիտությունից կամ սխալ դաստիարակությունից։ Մարդկանց վախցրել են, սովորացրել են, որ հաղորդությունը դա կյանք տվող մի բան չի, այլ հակառակը կպատժվես, եթե սխալ կճաշակես, անարժանաբար կճաշակես, երբ որ հարցնում ես որն է անարժանաբար հաղորդվելը, դե շատերը բերում են հետևյալը, ծոմ ես պահել, ծոմ չես պահել, եթե ծոմ չես պահել, խոստովանվել ես, չես խոստովանվել, մի օր առաջ աղոթքներ կարդացել ես, թե չես կարդացել, դե եթե ծխող մարդ էլ լինում է, ասում են, եթե ծխել ես առավոտյան, կամ էլ չես ծխել, այսպիսի բաների վրա են ավելի շեշտը դնում, որ սա է չափանիշը, դու արժանի ես թե չէ, և ամենամեծ չափանիշը դա ինչքան դու լուրջ դեմքով ես մոտենում, սարսափահար կամ սենց այսօրվա ժամանակակից լեզվով ասած depression-ի մեջ ես, որ հաղորդվես։ Բայց արդյոք դա այդպես է, թե չէ։ Գիտեք, երկրորդ Կորինթացիս 13-րդ գլխում Պողոս առաքյալը ինչ է ասում, ընդհանուր առմամբ, էլի, արդ եղբայրներ ուրախ եղեք, կատարյալ եղեք, մխիթարվեք, միաբան եղեք, խաղաղություն արեք և սիրո ու խաղաղության Աստվածը ձեզ հետ կլինի։ Առաջի Թեսաղոնիկիս 5-րդ գլխի մեջ միշտ ուրախ եղեք։ Այսինքն քրիստոնյայի մեջ դրել են այդ բանը, որ քրիստոնյան ուրախ չպետք է լինի։ Այսինքն չպետք է ուրախ լինի, դա մեղք է։ Ես չեմ ասում թեթև սոլիկ վիճակը, այ Պողոս առաքյալի խոսքը ես հիմա չփնտրեցի, որ մեջտեղ բերեի բոլոր այն տեղերը Սուրբ գրքից, նոր կտականից, այդ ուրախության հետ կապված, օրինակ Տերն էլ ասում է, երբ որ ձեզ հալածում են, ուրախ եղեք։ Այսինքն ուրախությունը դա այն նորից եմ ասում, այդ թեթև սոլիկի վիճակը չի, որ սենց հի սենց ծիծաղալով ման է գալիս, այ ուրախ այդ դա ներքին ցնցությունն է, այդ աչքերի լույսն է,
այդ աչքերի մեջ երբ որ նայում ես այդ մարդուն, այդ ուրախ մարդուն, դե բարձ օրինակ մեկին հիշեք, որը մեկը ուրախացել է, մի լավ լուր է լսել, ուրախությունից ցատկոտում է, հա, աչքերը տեսեք այդ մարդու։ Այսինքն քրիստոնյայի աչքերը այդ ուրախությամբ, այդ ուրախությունն է, չէ՞ որ ասում է հոգու հայլին աչքերն են, այսինքն աչքերից մենք տեսնում ենք մարդու հոգու վիճակը։ Դրա համար ուրախ եղեք։ Ինչու քրիստոնյան չպետք է ուրախ լինի։ Ունի մի Տեր, ունի մի փրկիչ, որ իրեն փրկել է, որ իրեն սիրում է, որ իրեն լսում է։ Ունի Հայր, որը տվեց միածին որդին, որտեվ սիրեց քեզի։ Ունես մի փրկիչ, որը խաչի վրա ելավ եւ քեզ փրկեց, իր արյունը թափեց։ Այսինքն ուրախանալու շատ բան կա եւ դրանից բխում է նաեւ գոհություն, փառք տալ Աստծուն, որը կազմում է նաեւ պատարագի մի մասը, չէ՞, գոհություն, փառաբանություն, Տիրոջը փառք տալ ամեն բանի համար, որ մենք այսօր հաղորդություն ենք առնում, բայց չէ, նորից քրիստոնյան հավատացյալը սս լուրջ դեմքով գալիս կանգնում է պատարագի։ Այսինքն այդ լրջությունից կողքից մեկ անհավատ կանգնի, ինքը երևի անհավատել կմնա, որտեվ եթե դու ուրախ չես քո Տիրոջմով, դու ուրախ չես, որ դու այսօր Տիրոջ օրը եկել ես, կիրակի օրը, հա, դու այդ արժանացել ես գալ պատարագի եւ հաղորդվելու։ Ուրախությունը դա շատ կարևոր մի հատկություն է։ Ուրախության հակառակը տխրությունն է։ Մարդ կարա տխրի իր մեղքերի համար, որ մեղք է գործել, Աստծուց հեռացել է, բայց երբ որ ինքը սիրում է Տիրոջը, ինքը չի կանգնի, սպասի, երբ դա կվերականգնվի, ինքը ամեն ինչ կանի, որ դա վերականգնվի, այդ տխրությունից ազատվի։ Տխրությունը նաև երբ որ դու տխրում կարոտում ես Տիրոջը, դա տանում է դեպի ավելի հոգևոր վիճակդ է բարձանում, դա մի քիչ առողջ է, երբ որ դու տխրում ես, բայց այդ տխրությունը ի վերջո քեզ ծանում է ուրախություն։ Բայց որտեղ տխրում ես, որ մեղքդ չկարողացար գործել, տխրում ես, որ ինչ-որ բան չկարողացար անել քո առօրյա կյանքի, աշխարհիկ ինչ-որ նյութական բանի համար, դա հուսահատության է տանում, դա լավ բան չի։ Դրա համար ուրախությունը ոչ թե ուրախանանք երկրային ժամանակավոր նյութական բաների համար, չնայած էդ էլ է պետք ուրախանալ, երբ որ դու տարբեր բաներից ուրախանում ես լսելով քո բարեկամի հաջողություններից, հարազատների հաջողություններից, մեկը ուրախանում է զավակ է ունենում, մյուսը ուրախանում է, որ զավակը ինչ որտեղ մի հաջողությունների է հասնում եւ այլն, դա այդ ուրախությունն է, որը այդ ուրախությունը Տերն էլ է ասում, չէ՞, այդ ուրախությունը ձեզանից մեկը չի կարող հեռացնել։ Դրա համար վերցնել, դրա համար այդ ուրախությունը Քրիստոսով ուրախությունն է եւ պատարագին գալով դա գագաթնակետն է, որ այսօր դու պետք է ուրախանաս։ Ես նորից եմ ասում, եթե ձեզ ասում են, որ պետք է տխուր լինես, մի լսեք։ Օրինակ, նայեք պարզ բան, եթե հին ուխտի մեջ Դավիթ թագավորը ուրախանում էր, երբ որ գնում էր Տիրոջ տուն։ Ես ուրախացա, երբ ինձ ասեցին Տիրոջ տուն գնանք, Սաղմոս 122։ Մարդը ուրախացա, որ Տիրոջ տուն պետք է երթա։ Այսինքն ուրախացա, ու այսօր մենք ավելի բարձր վիճակի մեջ ենք, քան հին ուխտը։ Մենք այսօր այն հին ուխտի մեջ գնում էին Տիրոջ տաճար, զոհաբերություններ էին անում կենդանին։ Այսօր մենք գնում ենք տաճար, մեր Տերն է զոհաբերվում, պատարակվում եւ մեր մեջ բաշխվում, եւ մենք հակառակը ուրախությամբ պետք է գնանք։ Մենք պետք է այդ 6 օրը հաշվենք, որ երբ կգա այդ պատարագի օրը, որ գնանք հաղորդություն առնենք։ Նայեք, նույն Սաղմոս 2-ում 42-րդ գլխի մեջ ասում է.
Ինչպես եղջյուրն է փափագում ջրի արուներին, այնպես էլ իմ անձը փափագում է քեզ, ով Աստված։ Իմ անձը ծառավ է Աստծուն, կենդանի Աստծուն, երբ պիտի գամ եւ երևամ նրա առջև։ Այսինքն մեզ ինչ է սովորացնում։ Եղջերուն փափագում է այդ ջրին, չէ՞, ինչու որտեվ եղջերուին կարիճները որ կծել են, իրենք ծառավում են, ուզում են ջուր խմեն, որ մաքրվի իրենց արյունը։ Այդպես էլ մենք մեղքերից, ինչ որտեղ խնդիրներից մենք Տիրոջն ենք ծառավում, մենք Տիրոջն ենք ուզում ճաշակենք։ Հովհաննես առաքյալը իր թղթի մեջ ասում է Տիրոջ մարմինը եւ արյունը քավում է մեր մեղքերը, այսինքն մենք եթե գալիս ենք պատարագի, եթե նույնիսկ մեղքեր ենք ունենում գործած, այդ Տիրոջ մարմնով մաքրվում է։ Եթե այդ փափակը չունես, ինչպես ասում է եղջերուն է փափակում ջրի առուներին, այնպես էլ իմ անձն է փափակում քեզ, ով Աստված։ Ուրեմն եթե դու չես փափագում Տիրոջը, ուրեմն դու չես գիտակցում, որ դու ինչ-որ մեղք ունես, որից խայթվել ես, թունավորվել ես եւ ուզում ես շուտ ազատվես, մաքրվես։ Հիմա դառնանք քրիստոնյաները առաջի ժամանակ ուրախացել են, թե չէ։ Նայեք Գործք առաքելոց 2-րդ գլխի մեջ։ Ամեն օր տաճարում էին համախմբվում, իսկ հացի բեկումը տներում էին կատարում, այսինքն հաղորդություն։ Բեկումը տներում էին կատարում ուրախությամբ եւ պարզ սրտով իրենց կերակուրը ճաշակելով, օրհնում էին Աստծուն եւ ամբողջ ժողովրդի մեջ սեր ու հարգանք էին վայելում, իսկ Տերը նրանց խմբում փրկվածներին էին ավելացնում ամեն օր։ Ինչպես էին այդ փրկվածները գալիս, շատանում արագ, որտեվ քրիստոնյաների մեջ այդ սերը կար, այդ ուրախությունը կար, այդ օրհնությունը կար մեջները, որ այդ դրսիները նայելով տեսնում են այս մարդը այլակերպվել է, երեք այս ավազակ, տխուր, դեպրեսիայի մեջ էր, այսօր ուրախ է, որտեվ ինքը Տիրոջն է ճաշակե եւ գթե եւ ինքը տներում բեկումը հացի կատարում էին ուրախությամբ։ Իսկ այսօր մեր քրիստոնյաները, կներեք, կրկնում եմ, գալիս են տխրությամբ, որտեվ ձեզ սովորացրել են, մեզ էլ բոլորիս տենց էին անում, որ դուք մեղավոր եք, անարժան եք, չեք կարող, այո, պետք մենք հիմա կամաց կգանք այդ արժան չարժանի հարցին։ Ես ուզում եմ ասեմ, այդ ուրախությունը կար։ Սուրբ Գրիգոր Տաթևացին նախ ասեմ, որ պատարագը դա սիրո խորհուրդն էր։ Սիրո խորհուրդը առ Աստված եւ սիրո խորհուրդը մերձավորներին, կամաց կգանք դրան եւ Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է քրիստոնյաների մեջ այն առաջի ժամանակվա քրիստոնյաների մեջ սերը այնքան շատ էր, որ ասում է ամեն օր էին հաղորդվում, հետո սերը սկսեց սառել, շաբաթը 1, ամիսը 1, տարին 1 կամ էլ կյանքի մեջ մի անգամ մկրտության ժամանակ։ Դրա համար ասում է բոլոր նրանք, որոնք չէին հաղորդվում գոնե մի տարի եւ մահանում էին, իրենց որպես քրիստոնյա չէին թաղում Տաթևացու ժամանակ։ Այսինքն այդ մարդը այլևս քրիստոնյա չէր կարող լինել, որովհետեւ Տիրոջ մարմինը չէր ճաշակում, Տիրոջ հետ չէր միանում, որպեսզի իր մեղքերը մաքրվի, մեղքերից ազատվի։ Դրա համար ինքը քրիստոնյա չի համարվե, որպես քրիստոնյա չեն թաղե։ Դրա համար քրիստոնյաները ուրախությամբ էին հավաքվում։ Բայց հիմա կասեք հայ Սուրբ Առաջի Կորինթացիս 11-րդ գլխի մեջ Պողոս առաքյալը ասում է, հա, ձեզանից շատեր, որ անարժանաբար եք հաղորդվում, մահանում են, հիվանդ են եւ այլն եւ այլն։ Ուրեմն կարդանք Առաջի Կորինթացիս 11-րդ գլխում։ Արդ երբ միասին հավաքվում եք, դա տերունական ընթրիքն ուտելը չէ, որ ամեն մեկը առաջին հերթին իր ընթրիքն է անում եւ մեկը քաղցած է մնում, մյուսը հարբած։
Բայց սա պատվիրելով չեմ գովում, որտեվ դուք ոչ թե լավագույն, այլ վատթար բանի համար եք հավաքվում։ Նախ երբ հավաքվում եք եկեղեցում, լսում եմ ձեր մեջ բաժանումներ կան եւ մասամբ հավատում եմ։ Պետք է որ ձեր մեջ տարակարծություններ լինեն, որպեսզի ընտրյալները հայտնի դառնան։ Արդ երբ միասին հավաքվում եք, դա տերունական ընթրիք ուտելը չէ, ես հատվածը խառնեցի վերև ներքև, որ ամեն մեկ առաջին հերթին իր ընթրիքն է անում, մեկը քաղցած է մնում, մյուսը հարբած։ Միթե ուտելը կամ խմելու համար եք տուն չունեք, թե Աստծո եկեղեցին եք արհամարհում եւ չքավորներին ամաչեցնում։ Ձեզ ինչ ասեմ, գովեմ ձեզ, ոչ, դրանում չեմ գովում։ Ուրեմն, եթե չգիտեիք, առաջի դարվա քրիստոնյաները երեկոյան էին հավաքվում, իրիգունները, սիրո ճաշ էր, սիրո ընթրիք էր դա կոչվում, եւ հավաքվում էին տներում կամ ինչ-որ մի հավաքատեղում, որտեղ կարող էին հավաքվել։ Քրիստոնյաները եւ աղքատներ կային, այդ ժամանակ ստրկատիրություն կար, ստրուկներ կային, որոնք եթե Տերը թույլ էր տալի իրենց դուրս գալու գալիս էին, եւ հարուստներ կային, մեծահարուստներ, եւ այդ ժամանակ Կորինթոս եկեղեցում եւ բոլոր համայնքներում ով ինչ տնից կարող էր բերում էր սեղան էին գցում եւ սիրո ճաշ էին կատարում, միասին հաց էին ուտում։ Դրա համար հայերենում ընկեր բառը գալիս է այդտեղից ընդկեր, այսինքն քո հետ ուտողը, այսինքն քեզ հետ ուտողը, հաց կիսողը, այսպես ասեմ, որը ընկեր է դառնում։ Եվ կարևոր մի բան էր եւ Քրիստոս էլ այդ սիրո խորհուրդը հաստատեց ընթրիքի ժամանակ։ Այսինքն մարդ երբ որ իրար հետ հաց են ուտում, չէ՞ որ մենք խոսք ունենք, դե ինչպես կարա մարդը sense վատություն անի իրար հետ հաց ենք կիսել։ Դա այնտեղից է գալիս այդ հաց կիսելու, որը քեզ մտերմացնում է Քրիստոսով, մերձեցնում է, մոտեցնում է իրար հետ։ Հարազատ է դարձնում, ոչ թե քո արյունով ընտանեկան, այլ Տիրոջ արյունով դուք հարազատ ենք դառնում ենք, երբ որ միասին ճաշակում ենք նույն գավաթից։ Ուրեմն քրիստոնյաները, որ հավաքվում էին, իրենց տնից ուտելիք էին բերում, ընթրիք էին, որպեսզի ընթրիք անեին։ Բայց կորինթացիների այդ եկեղեցում ինչ կար, հարուստները սկսեցին արհամարել աղքատներին, չքավորներին, կարոտյալներին, ստրուկներին, որոնք իրենք չէին կարող իրենց ուտելիքը բերեն, չունեին, չէ՞։ Եվ գալիս օգտվում էին նրանցից, որոնք այդ հարուստները կարող էին, ունևոր էին, իրենք էին բերում։ Եվ ինչ էին անում, այդ հարուստները գալիս էին, հավաքվում էին, կներեք այդ բառը ասեմ, միասին տժալու, հավաքվելու եւ սկսում էին ուտել։ Չսպասելով մնացածին, միգուցե եւ չէին ուզում, որտեվ արհամարում էին այդ ստրուկի հետ նստել հաց ուտել։ Դրա համար շուտ ուտում էին, որ այս գայ սրանց հետ չնստեինք, չուտեինք, այս իմաստներ։ Եվ դրա համար Պողոսը ասում է, որ միթե ուտելու կամ խմելու համար տուն չունեք, թե Աստծո եկեղեցին եք արհամարհում եւ չքավորներին ամաչեցնում։ Ձեզ ինչ ասեմ, գովեմ ձեզ, ոչ, դրանում չեմ գովում։ Այսինքն չքավորին ամաչեցնում է, այսինքն նստած ուտում է եւ չի կիսվում իր եղբոր հետ, ընել ամոթից կանգնում է, որտեվ ինքը իր հետ բան չի բերել, սկսում է ամանչել, գլուխը կախում, միգուցե թողնում գնում է։ Եվ շարունակենք։ Հետո ինքը ասում է, որ ինքն է Տիրոջից դա ստացել, դա անցնենք, քանի անգամ որ այս հացը ուտեք եւ այս բաժակը խմեք, Տիրոջ մահն եք պատմում, միջև որ նա գա։ Ուրեմն ով ուտի այս հացը կամ խմի Տիրոջ բաժակը անարժանորեն, մեղապարտ կլինի Տիրոջ մարմնին ու արյանը։ Արդ մարդը թող քնի ինքն իրեն ու հետո այդ հացին ուտի եւ այդ բաժակից խմի, որովհետեւ անարժանորեն ուտողն ու խմողն ինքն իր դատապարտություն է ուտում եւ խմում, քանի որ չի զանազանում Տիրոջ մարմինը։ Դրա համար ձեր մեջ բազում հիվանդներ, ցավագարներ կամ բավականաչափ նաև նրանք, ովքեր ննջեցին, այսինքն մահացան։ Ուրեմն ասում է, երբ որ դուք հավաքվում էին, հետո այդ ընթրիքի վերջում, ընթացքում աղոթք էին
կարդում, քարոզի պես խոսվում էր, այնվաղ տավետարան չկար, հին ուխտից բաներ էին կարդում, առաքյալների թղթեր, եթե կար այդ ժամանակ, ընթերցում, վերլուծում էին, խոսում էին եւ ընթրիքի վերջում կերած խմած ծոմով չէ, գինին եւ հացը վերցնում էին եւ ճաշակում էին աղոթելուց հետո, գոհություն հայտնելուց հետո, իրենց աղոթքներով ճաշակում էին Տիրոջ մարմին եւ արյունը։ Եվ ասում է, որ դուք գալիս էին, ուտում խմում էին եւ հարբում էին, էլ առնեւ Տիրոջ մարմնի մասին չէին խորում։ Ոստեղ շատ խորը իմաստ է Պողոս առաքյալը ցույց տալիս, ասում է Տիրոջ մարմինը դա եկեղեցին է։ Եվ հաջորդ գլխում, արդեն 13-րդ գլխում, ինքը հետևյալն է ասում, որ մենք բոլորս անդամներ ենք, մարմինը Տերն է։ Ընդհակառակը, մարմնի այն անդամները, որոնք ավելի տկար են թվում, ավելի կարևոր են։ Այն անդամներին, որ կարծում ենք ավելի անարգ են, առավել պատիվ են տալիս եւ մեր ամոթկույտն առավել պարկեշտությամբ ենք պահում, իսկ մեր պարկեշտ անդամները դրա կարիքը չունեն, բայց Աստված մարմինը բարեխառնել է ցածրին ավելի պատիվ տալով, որպեսզի մարմնի մեջ բաժանում չլինի, այլ որպեսզի անդամները միմյանց նկատմամբ նույն հոգածություն ունենան։ Եվ եթե մի անդամը ցավում է, բոլոր անդամներն էլ նրա հետ ցավում են, եւ եթե մի անդամը փառավորում է, բոլոր անդամներն են նրա հետ ուրախանում։ Արդ դուք Քրիստոսի մարմինն եք ու մեկ առ մեկ նրա անդամները։ Հասկացաք ինչ է ասում, որ ասում է դուք չեք խորհում Տիրոջ մարմնի եւ արյան մասին, այսինքն դուք չեք խորհում քո կողքի կանգնած հավատացյալների մասին, որոնք քո այդ մարմնի անդամներից մեկն են, որոնցից մեկն էլ դու ես։ Երբ որ դու անարգում ես քո կողքի կանգնած չքավորին, անարժանաբար եւ արհամարած ես լինում իրեն, դրա համար էլ ինչ է ասում։ Ուրեմն ով ուտի այս հացը կամ խմի Տիրոջ բաժակը անարժանորեն մեղապարտ կլինի Տիրոջ մարմնին ու արյանը։ Այսինքն մեղապարտը ինչպես կլինի, այսինքն իրենից կպահանջվի Տիրոջ արյունը, այսինքն Տիրոջը խաչեցին, դու դառնում ես այն մարդկանց հետ Տիրոջ խաչողներից մեկն ես դառնում, որ դու անարգում ես Տիրոջ մարմնի անդամները, անարգում ես իր մարմինը, դու եկել ես այդտեղ ոչ թե խորհես Տիրոջ մասին, քո եղբայրների հետ սերը կիսես, այլ դու եկել ես ուտել խմելու համար։ Դրա համար ասում դուք ուտելու համար տուն ունեք, գնացեք այնտեղ կերեք։ Ինչու եք գալիս այստեղ այդ բանով զբաղվում, ուտելիքով զբաղվում։ Ընթրիքը թեթև արա, որ սոված չլինես, կիսվի քո եղբոր հետ եւ Տիրոջ մարմինը ճաշակի։ Սա էր այդ ժամանակ անարժան հաղորդվելը դա չխորհել Տիրոջ մարմնի մասին, այսինքն քո եղբայր եւ քույրերի մասին, որոնք քո կարիքավոր քո կողքը կանգնած են, եւ չխորհել ոչ թե նստել մտածել հավատալ սա Տիրոջ մարմինն է, թե Տիրոջ մարմինը չէ։ Եթե դու գալիս ես պատարագի ես մասնակցում, ուրեմն դա Տիրոջ մարմինն ու արյունն է, որ հավատում ես, որ գալիս ես ճաշակում ես, այդ հարցը չի։ Հարցը այն է, որ արհամարում ես այդ քրիստոնյաներին, այդ ժամանակ, սա է Պողոս առաքյալի ասածը։ Դրա համար այսօր մենք, որ ապրում ենք, բնականաբար մեր պատարագները երեկոյան չեն կամ առավոտյան են անում, մարդիկ ծոմով սոված անոթի են գալիս, երևի ժամանակին այդ սովորությունները փոխվել էր դարերի ընթացքում, փոխվեց եւ որպեսզի այդ խնդիրը չլինի, մեկը կուտի, մեկը կբերի, չի բերի, իրենք սկսեցին ավելի ասում են բոլորը ծոմ լինեն, հարուստը աղքատա, թող ծոմ գան։ Ծոմ գան, որ այդ խնդիրը չլինի, պատարագից հետո սիրո ընթրիք ճաշեր են արել, թե որոշ եկեղեցիներում դա լինում է, պատարագից հետո գնում սկսում են հաց ուտել հայ ժողովրդի մեջ, այդ սովորությունը կար, նամանոր հետո ուխտավորներ էին գնում, մատաղներ էին անում, կամ էլ մարդիկ կային մեծահարուստ, որոնք կարող էին, պատարագից հետո մատաղ էին անում, ժողովրդին բաժանում էին, այսինքն պատարագից հետո մարդիկ դուրս էին գալի անոթի, այսինքն այդ քանի ժամ հաց չեն կերել, դա սիրո արտահայտությունն է։
Այսինքն դա այդ գագաթնակետն այդ սիրո քո սերը առ Քրիստոս դու ցուցաբերում ես, հաղորդվելով գալով պատարագի եւ այդ սիրով էլ դու հետո կիսվում ես քո եղբայրների հետ։ Իսկ այն որ չի կարող ինքը ընդունում է սիրով, որտեղ այդ եղբայրը սիրով իր հետ բաժանում է։ Քանի անգամ որ այս հաց ուտեք եւ այս բաժակը խմեք, Տիրոջ մահն եք պատմում, իջե որ նա գա։ Մենք պատարագի ժամանակ պատարագիչ քահանան ծածուկ աղոթք է անում, ասում է որ հիշում է Քրիստոսի խաչելությունը, չարչարանքը, խաչելությունը, թաղումը, հարությունը, երեքօրյա համբարձումը եւ հավատում է եւ խոստովանում է, որ երկրորդ գալուստն է լինելու։ Քահանան պատարագի ժամանակ դա հիշում է։ Եվ մենք էլ պետք է հիշենք, որ սա մահն է պատմում, որ Տիրոջ հետ ճաշակելով ինքը իր զոհաբերում է մեզ համար։ Զոհաբերում է, որ երկրորդ անգամ էլ գա։ Դրա համար Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, Տերը Կիրակի օրով է գալու։ Կիրակի օրով է գալու, դրա համար մենք միշտ հաղորդվելուց մենք սպասում ենք, որ ինքը գալու է, այսինքն երբ որ գնում ենք պատարագի այդ հույսով, չէ որ բայց ինքը իրականում գալիս է պատարագին։ Հացի եւ գինու ներքո, այսինքն այդ տեսքով է գալի, բայց երբ որ արդեն երկրորդ անգամ գա։ Ես մի տեսահոլովակ ունեմ ռուսերենով առակի մասին, այդ 5 իմաստուն եւ հիմար կույսերի մասին, թեթև կանցնեմ ռուսերենով է արել։ Հրեական հարսանիքի խորհուրդը հետեւյալն է, որ երբ որ փեսացուն գալիս է եւ ինչն է փեսայի համար հայրն է ընտրում հարս։ Եվ պատահական չի Քրիստոս ասում, մեկը չի գա ինձ մոտ, եթե հայրս չկանչի։ Ուրեմն փեսան գալիս է հարսին նշանդրուկ է անում, հրեական բանը, որը դա ամուսնության այդ փուլը ընթացք է, որը առաջի մի բաժինն է, որը նշանդրուկի ժամանակ ինքը ուրք է տալիս, ինքը զոհաբերություն է, գին է վճարում ծնողներին, որպիսի հարս, այսինքն ամուսնանա, պայմանագիր են կնքում եւ հարսը նախորոք ինքը իրենց, այսինքն միկվա լողավազաններ, ասենց ավազաններ կային կրոնական նպատակով, ոչ թե լողանալու համար մտնում մաքրվում էին, եթե մեղքեր էին գործած կամ ինչ-որ տե բաներ, ջրով մաքրվում էին կին եւ տղամարդ։ Եվ ուրեմն կինը օրիորդը, որը պետք է ամուսնանա, ինքը մտնում էր ջրի մեջ, մաքրվում էր, միջև փեսան գար։ Ուրեմն փեսացուն գալիս էր եւ երբ որ հարսը համաձայնվում էր, փեսան գինի էր լցնում եւ առնում էր, ասում էր, սա էսն նշանն նրա, որ այդ նշանն է, այդ պայմանագիրն է, որ ես քեզ հետ կնքում եմ, որ դու իմ կինս պետք է լինես եւ խմում այդ գինին եւ տալիս է հարսնացունել է խմում, որը նշանակում է հետդ այդ դաշինք այդ կնքեցին այդ պայմանագիրը, այսպես ասեմ, հա, ուխտն են կնքում, այսպես ասեմ, եւ այդտեղ փեսացուն հետեւյալն է ասում, ուխտ է անում, որ այլևս գինի չի խմելու միջև հարսանիքը։ Եվ Քրիստոս տեղ ինչ է ասում, այդ գինին վերցրեց ընթրիքի վերջում եւ ասեց, այս նոր ուխտի արյունն է, այսինքն ինքը քրիստոնյաների հետ հաղորդությամբ նոր ուխտ է կնքում, այսինքն նշանվում է քրիստոնյայի հետ, այսինքն եկեղեցու հետ, եւ փեսացուն նշանում ու արդեն իրենք պաշտոնապես ամուսիններ են համարվում, բայց իրար չեն մերձենում։ Եվ եթե հիշեք, Սուրբ Մարիամ Աստվածածին ասում է նշանվել էր Հովսեփի։ Եվ Հովսեփը, գիտենք, Մարիամ Աստվածածինը մանուկ ժամանակ ընծայված էր տաճար, մինչև 14 տարեկան, տաճարի մեջ դաստիարակված օրիորդ էր, որը պետք է ամուսնանար։ Եվ որտեվ ինքը տուն ձևով չուներ, ինքը գնում էր Փեսայի հարազատների տունը։
այդ օրիորդները, որ կային տաճարի մեջ։ Ուրեմն Հովսեփի հարազատների մոտ ոչ թե Հովսեփի տունն էր բերել, որտեվ իրանք չեն կարող իրար մոտենան, միջև որ հարսանիքը վերջնական չլինի։ Եվ ինչ է հետաքրքիրը, Մարիամը այդ ժամանակ չէ որ ինքը հրեշտակը հայտնվում է գաբրել, ասում է, որ պետք է հղիանաս, ապրիլի 7-ին է տեղ ունենում, իսկ ապրիլի այդ շրջանում հրեաների մոտ զատիկ է, եւ ինքը երբ որ իմանում է, որ Եղիսաբեթն էլ է հղի, ինքը ուխտավորների հետ, որտեվ մենակ իրավունք չուներ գնալ, հարազատների հետ գնում է զատկական, այսինքն տոնի մասնակցելու եւ հանդիպում է Եղիսաբեթին։ Եվ երբ որ այնտեղ մնում է մի առժամանակ, վերադառնալուց Հովսեփը տեսնում է, որ այս հղի է եւ ուզում է բաց թողնել եւ այդ ժամանակ կար այդ բան, չէ՞ որ իրանք պայմանագիր էին կնքում ամուսնական, քեթապ էր կոչվում կարծեմ, եւ այդ եթե խախտվում էր, իրանք այդ չեղյալ էին համարում եւ կարող էին մեծ աղմուկով բաց թողել, բայց Հովսեփը շատ արդար էր, ավետարան ինչ ասում է, ինքը բաց է թողնում եւ իմանում է, որ իր կինը հղի է Սուրբ Հոգուց։ Ուրեմն Փեսացուն գնում է հոր տուն, հորը ասում է, հայր ինձ հնարավորություն տուր, ես տուն սարքեմ, այսինքն հոր տան մեջ ինքը մի սենյակ է ավելացնում, որ ինքը ապրի։ Եվ այստեղ հետաքրքիր չէ, որ Քրիստոս ինչ ասեց, ես գնում եմ հորս տան մեջ շատ օթևաններ կա, ձեր համար պատրաստելու, այսինքն Փեսան գնում է, որ պատրաստի այդ օթևանները, այսինքն եւ ուրեմն այդ ժամանակը միջև 1 տարի էր տևում եւ հարսնացուն պետք է միշտ պատրաստ լիներ, որ երբ որ Փեսացուն գար դիմավոր էր, իսկ Փեսան միշտ հրեական հարսանիքին գիշերն էր գալի։ Դրա համար Տիրոջ առակը հետ ցույց տալի, որ գիշերով եկավ եւ ընդից ասում են Փեսան ահա եկավ եւ հարսնացուն միշտ պետքա ճրակ ունենա պատրաստի, որ ինքը վերցնի վազի Փեսային ընթառաջ, լուսավորի ճանապարհը։ Եւ երբ որ Փեսան գալիս վերցնում է հարսին, տանում է եւ դռները փակվում էին, այսինքն այդ սենյակը հարսի Փեսայի այնտեղ փակվում էր, այլևս մեկը չէր կարող մտնել։ Դրա համար այդ խորհուրդը կար, որ Քրիստոս այդ մի տարին, որ Փեսան գնում է, դա այդ Քրիստոսի առաջի գալուստից երկրորդ գալուստն է, 1000-ամյա այսպես ասենք, եւ այդ ժամանակ է, որ երբ որ գալիս է տանելու, հարսին տանելու, ասում է շեփորով, բանով էին գալիս, հրեշտակներն էլ ասում է շեփորի ձայնով գալու են։ Եկեղեցին այդ հափշտակություն հասկացողությունը կա, ինքը երկինք է սլանալու այսինքն Փեսային ընթառաջ է գալու հարսը ճրակներով, իսկ այդ ճրակը այդ լույսը դա իրենց առաքինի գործերն են, որը չունեին են մնացածը։ Դրա համար Քրիստոս գալու է իր հարսին տանի եւ տանի արդեն երբ որ մտնեն իրենց սենյակը այսպես եւ արդեն ուրիշ մեկը չի կարողանալու մտնի կուշանա։ Դրա համար հիմա է այս փրկության ճանապարհը, հիմա է ձեթը ամբարելու, հավաքելու, որ չգիտենք երբ պետք է լինի, չէ՞ որ ասում է Տերը գողի պես է գալու, այսինքն ոչ թե որ գողի մասն, ասում է գողը չգիտես երբ է գալու։ Դրա համար մի հետաքրքիր բան էլ, որ հայրն էր որոշում, երբ պետքա տղան գնա հարսին բերի, ոչ թե տղան էր։ Դրա համար Քրիստոսը ասում է այդ օրը ոչ մեկ գիտի, ոչ ես, ոչ հրեշտակներ, այլ հայրս։ Այդ հրեական հարսանիքի խորհուրդն է ցույց տալիս, որ միայն հայրը գիտի։ Դե մի քիչ շեղվեցինք, ես ուզում եմ ասեմ, որ պատարակի խորհուրդ ամեն անգամ մենք որ գալիս ենք ձևով նորոգում ենք մեր նշանդրուկ, այսպես ասենք, Տիրոջ հետ նորից նորոգում ենք, որտեվ մենք օրվա մեջ, շաբաթվա մեջ մեղք ենք գործում, մի բան է մեզ հետ լինում, մենք ժամանակին մկրտությամբ, ինչպես հարսնացուն միկվայով էր մաքրվում, հետո գինին խմեց, այդպես էլ մենք մկրտությամբ հետո կարող ենք ճաշակել Տիրոջ մարմինը։ Եվ այսօր եթե մեղք ենք գործել,
մենք զղջումով ապաշխարության ավազանով, այսպես ասենք, մաքրվում ենք եւ մոտենում ենք հաղորդության։ Դրա համար այդ ընդհանրական խոստովանություն կամ եթե անհատական մեր եկեղեցում արվում է։ Նույնը Պողոս առաքյալների ոտքերը լված Տերը, չէ՞։ Այդ խորհուրդն էլ կար, որ պետք է մաքրվեն, նոր մոտենան Տիրոջ մարմնի, այնտեղ դե ուրիշ իմաստ էլ ունի, որ ինքը խոնար է, ծառա է եւ այլն, դրա մասին չէ խոսքը։ Մենք այսօր խոսում ենք պատարագի մասին։ Դրա համար քրիստոնյա սիրելի հավատացյալ, դու որ լսում ես, պատարագի գնա ոչ թե նրա համար, որտեվ պետք է կամ չգիտեմ ինչ, այ սիրով, ուրախությամբ պետք է գնաս, դու քո ուխտը նորոգես, դու այն հիմար կույսի պես չլինես, բայց կար հարսնացու, որը չէր ընդունում, գինի չէր խմում, ինքը մնում էր տունը, սենց ասեմ։ Այսինքն, ինչ է տեղի ունենում, եթե մենք գալիս ենք պատարագի ու չենք հաղորդվում, անարժան ենք, մեղավոր ենք, տարբեր պատճառներ ենք բերում, ասում Տաթևացին էլ ասում, ասում հարցը տալի, ինչու չես հաղորդվում, ասում անարժան եմ, շուն եմ, ասում լավ է, որ մտածում ես շուն ես, բայց ինչու որդի չես դառնում, ինչու ես անդադ շան պես ապրում եւ շուն մնում, ինչու եք ձեզ ձև ենք գտե, որ չհաղորդվել, դե պատրաստ չեմ, ես չեմ, իսկ դա գալիս է ինչից, այն ծայրահեղությունից, որ այնքան բեռադրվում ձեր վրա, որ դուք դե աղոթքը այսօր չկարդացի, ծոմը չկարացա, դե երեք երաշտություն լսեցի, իրիգունը միս կերա, չգիտեմ, ծիծաղացի, չգիտեմ ինչ, ու սատանան նենց հան, որ դու այսօր ես արիր, վաղ մյուս անգամ սա չես անես, ու ընդհանրապես կսառես, Տիրոջ սիրուց կսառես, այսինքն ասում եմ, որ գալու եմ, ասում մարդկանց մեջ սերն է սառելու անիրավություններից, որովհետև անիրավությունը շատ է աշխարհի մեջ ու գումարած դրա վրա դուք էլ անհոգ եք դառնում ու էլ Տիրոջ մարմինը չեք ճաշակում։ Դե հիմա այստեղ գանք։ Շարունակենք։ Դրա համար ձեր մեջ բազում հիվանդներ ու ցավագարներ կան, բավականաչափ են նաև նրանք, ովքեր ննջեցին։ Այսինքն ոմանք սա դիտում են, ահա, տեսեք, անարժանաբար հաղորդվեցիք, ծոմ չպահեցիք ու հաղորդվեցիք, ահա, վայ գլուխս ցավաց, տեսար, մեկնս կգտնվի մեկը, դու երեք սենց էր հաղորդություն առը, դրա համար ճնշումդ բարձրացավ, չգիտեմ ինչ եղավ։ Չէ, մենք հիշենք հետևյալը, երկրորդ Գործք առաքելոցի երկրորդ եւ 4 գլուխներում։ Ասում բոլոր հավատացյալները նույն տեղում էին հավաքվում եւ նրանց ողջ ունեցվածքը ընդհանուր էր։ Նրանք վաճառում էին իրենց ունեցվածքն ու կալվածքները բաժանում էին բոլորին, ով ինչի կարիք ունենար։ Երկրորդ գլխում, 4 գլխում։ Նրանց մեջ ոչ ոք որևէ բանի կարոտ չէր, քանի որ նրանք, ովքեր ագարակներ կամ տների տերեր էին, վաճառում էին դրանք եւ վաճառվածի գումարը առաքյալների տրամադրության տակ էին դնում եւ յուրաքանչյուրին բաշխում էին ըստ իր ունեցած կարիքի։ Եվ Հովսեփը, որ առաքյալների կողմից Բարնաբաս կոչվեց, որը մխիթարության որդի է թարգմանվում, ծննդով կիպրացի մի ղևտացի էր։ Նա մի ագարակ ուներ, որը վաճառեց ու գումարը առաքյալների տրամադրության տակ դրեց, սա 4 գլխում է։ Տեսնում եք, այսինքն այդ ընդհանուր բանն էր, որ բոլորը իրար հետ հավաքվում էին, իրար մեջ կիսվում էին, այսինքն էլ չկար հարուր, չկար աղքատ, բոլորը հավասար էին, միտեղ էլ ասում մի սիրտ ունեին, մի հոգով, փառաբանում էին Տիրոջը։ Ու այստեղ Կորինթացիների մոտ ինչ էր տեղ ունենում, այս մի մասը արհամարում էին իր եղբայրներին, այն բանը, որ պետք է հավասար բաշխեին, իրանք ուտում էին, ուտում խմում էին, այսինքն ինչու եւ հիվանդանում եւ ցավագար եւ ննջում էին, որովհետեւ հիշեք 5-րդ գլուխ Գործք առաքելոցի Սափֆիրա եւ Անանիայի պատմությունը, որոնք խաբեցին, չէ, տարա նույնպես ծախեցին, վաճառեցին, ունեցվածքը բերին, ասին հեսա մենք $1000 ծախեցին, բերել 500 են տալիս, ասում են հեսա մենք 500-ի ծախեցինք եւ ընկան ամուսինը մահացավ, հետո կինը եկավ, նույնը ինքը ասեց, այո 500 եմ ծախել, այսպես ասենք, ինքն էլ մահացավ։ Պետրոս ասում է ինչու եք խաբում,
Մեկը ձեզ չի բռնանում, որ ինչու եք ամբողջը կամ կեսը տալիս, ինչու եք սուտ խոսում Սուրբ Հոգուն, ու ինքը իրանք մեռան, այսինքն սա նշան էր, որ Աստծու դեմ մեղանչեցին, հա, նույն Կորինթացի մեջ հավատացյալներն էին այդ հարուստ, որոնք մեղանչում էին իրենց եղբայրների դեմ, դրա համար շատերը հիվանդանում էին, շուտ էին ննջում, այսինքն ժամանակից շուտ մահանում էին, սա է ուզում ասի Պողոս առաքյալը, այս բանի մեջ նայենք, ոչ թե այսօր եթե այնքան մարդ կա հիվանդ, որ հաղորդվել են ու ասում են հաղորդվեցի ու ես ենա մեռնում է հիվանդանում է, որտեվ այսօր այդ ժամանակները չի, այսօր այդ բաները տեղի չունենում, որ մարդ մի հատ մեղք կա գործում, անարժան մի բան անում ու իր հետ մի բանա տեղի ունենում, այսօր չի լինում, ցավոք սրտի, թե փառք Աստծու, Աստծու գործերը անքննելի է, դրա համար սիրելի հավատացյալ, հարգելի հավատացյալներ, փորձեք, ուստեղ Պողոսի խոսքերը էլի շարունակենք, ուրեմն եղբայրներ, երբ ուտելու համար միասին հավաքվեք, միմյանց սպասեք, տեսեք, վերջացնում է սրանով, իսկ եթե մեկը քաղցած է, թող իր տան ուտի, որպեսզի ձեր դատապարտության համար հավաքված չլինեք, այսինքն ուզում ասի, այդ դատապարտությունը, այդ ուտել խմելու մեջ է, էլի, որ նստում է խոզի պես ուտում էին, հարբում էին, վստահ եմ այդ խեղճ քրիստոնյաները աղքատների վրա ծաղրում էին, ձեռք էին առնում, այս էր մեղքը, այս էր անարժանությունը, որ իրանք արհամարում էին Տիրոջ մարմինը, որ այդ անդամներն էին, որոնք բոլորս այդ անդամներն ենք, դրա համար այսօր մենք ինչ ենք անում, մենք էլ մտածենք ինչպես ապրենք, դրա համար Քրիստոս ասում է սոված էի կերակրեցիք, հիվանդ էի այցելեցիք, և հակառակը հիվանդ էի չայցելեցիք, երբ ձեզ կարսենք Տեր, երբ քեզ սոված տեսանք, որ այցելեցինք կամ չայցելեցինք կամ կերակրեցինք կամ չէ, կասի այն մարդուն, որ չարեցիք, ինձ արեցիք կամ հակառակը չարեցիք, այսինքն ուզում ասի, որ սա է չափանիշը, որ եթե դու քո եղբոր մասին հոգ ես տանում, օգտակար ես լինում, դու հանգիստ խղճով կարաս գաս ճաշակես Տիրոջ մարմինը, եթե դու արհամարում ես քեզնից ուրիշ հավատացյալներին, ծաղրում ես, ձեռք ես առնում, դե նվաստացնելու իմաստով, հասկանում եք, ու դու այդ ինչ բանով, գնա 100 անգամ ծոմ պահի, մեղաները ամեն օր կարդա, ամբողջ սաղմոսներն ու նարեկը կարդա, օգուտ չի տա, որովհետև դու արհամարում ես քո եղբայրներին և քույրերին, Ոսկեբերան ասում է, որ առաքինությունն է շատ բարձր, այն, որ ասում է, որ օգտակար ես քո եղբորը, և ես էլ ավելացնեմ, որ մեղքնածանր են, որ քո մերձավորի հանդեպ ես մեղանչում, Աստված ողորմած է, իրան մեղա ասենք կների, բայց մերձավորի հանդեպ չարություն անելը, ցավ պատճառելը, հետո գալ հաղորդվել, հա, չարացած, ատելությամբ, ատել մեկին, դա է խնդիրը, գիտեք, դրա համար փորձեք ապրել քրիստոնյա և ուրախ եղեք, ուրախությամբ եկեք պատարագի, ուրախությամբ ճաշակեք Տիրոջ մարմինը, նորոգեք ձեր ուխտ այդ նշանդրուքը, սենց ասեմ, այդ նորոգեք, այդ Տիրոջ կանչը, որ ձեզ կանչում է եկեղեցի պատարագի, հա, կանչում է, որ այդ գինին, այսինքն ճաշակեք այդ գինին և մարմինը Տիրոջ, ընդունելով իր առաջարկը ամուսնության, հուսամ հասկանում եք ինչ եմ ասում, դրա համար մեկը տխուր չի գնա, ցավոք սրտի 18-րդ դարում այդ Տեր Ողորմյան մտցրեցին, Տեր Ողորմյան, գիտեք ինձ թվում է ոչ թե հատուկ դրեցին, որ միշտ Տեր Ողորմյան երգվի, այդ Տեր Ողորմյան երևի կար բանի ժամանակ, մեծի պահոտ շրջանում, երբ որ չէինք հաղորդվում, այդ շարականներ, այդ մասը, որ կա, որ պետք է
պատարագիչը ճաշակում է, որ կամ հակառակը արդեն չպետք է ճաշակեն, Տեր ողորմյա են երգում, որ մարդիկ, որ ես արժանի չեմ, ես ամեցի պահոտ շրջան է եւ չեմ հաղորդվում, Տեր ողորմյա են երգը, բայց հետո երևի նենց կամ դուրները եկավ ողբալ լացելու, որ այդ Տեր ողորմյան մնաց, դու մի ասա երևի այդ ժամանակ ուրիշ տաղեր, շարականներ են երգվել, Տիրոջը փառաբանող, դուք գալիս եք պատարագին ողջույն եք տալիս, հա, ուրախ եկեղեցում վստահ եմ, գիտեք, ինչ է կատարում, ինչ ցնծություն, աղմուկ, ուրախություն է բարձանում, մեկ էլ մի 15-20 րոպե սաղ սենց ընկնում են ծնգի ու ողբում են Տեր ողորմյա ու սենց մեկ էլ Տեր ողորմյայից հետո այնտեղ սաղմոս, ասացեք դյարն Աստուծո մերում դպիր ձայնիվ քաղցությամբ ձերքս հոգևոր, այսինքն ուրախությամբ, ցնծությամբ սաղմոս ասեք, բայց դուք տխուր դուրս եք գալի, հասկանում եք այդ Տեր ողորմյան ինչ վնաս է տալիս։ Չգիտեմ, հիմա ինձ կարող է գրեն, բաով պետք է հանի փոխի, չգիտեմ։ Դրա համար փորձեք Տեր ողորմյայի ժամանակ հակառակը ձեր մտքի մեջ փառք տվեք Աստծուն, որ այսօր արժանացել եք գալ Տիրոջը մոտենալ, որտեվ այդ պահին պատարագիչ քահանան աղոթքներ է կարդում, խնդրելով, որ Տեր ճաշակեմ քո մարմինը եւ արյունը դատապարտություն չլինի։ Այ հակառակը ասենց ուրախությամբ քեզ տանում է դեպի դա։ Դրա համար մի վախեցեք, այ փառաբանեցեք Տիրոջը, ուրախ եղեք։ Ինձ մի հարց էին տվել, որ հայսուփ կաթոլիկ եկեղեցում կարելի է հաղորդվել, թե ոչ։ Գիտեք, հայ եկեղեցին Եղեռնից հետո, մեծ Եղեռնից հետո ձևով ասես ներքին կարգով որոշում արեց, որ դե մենք ցրվեցինք, չէ, աշխարհով մեկ մեր հայ ժողովուրդը, որտեղ հայկական եկեղեցիներ չկային տակավին, որպեսզի հավատացյալը անհաղորդ չմնա Տիրոջ մարմնին ճաշակել, այսինքն եկեղեցի չկդրվի որևէ ձև, եկեղեցին օրհնեց, ասաց նախ եւ առաջ գնացեք այնտեղին, որտեղ կա Ղպտի, Ասորի, Եթովպացի եկեղեցի, որը մեր ձևով դավանակից քույր եկեղեցի են։ Եթե դա չկա, գնացեք հունադավան օրթոդոքս եկեղեցի, դա էլ չկա, կաթոլիկ եկեղեցի գնացեք, հաղորդվեք։ Բայց երբ որ տարիների ընթացքում համայնքները զորացան, ոտքի կանգնեցին, սկսեցին եկեղեցիներ կառուցել եւ որտեղ կա հայկական եկեղեցի, որտեղ դու այդ հնարավորությունն ունես հաղորդվելու քո եկեղեցում, իմաստ չունի եւ սխալ է եւ կարելի ասել մեղք է այն կամը, որ գնաս այնտեղ հաղորդվես ճուտ ձևի համար։ Նորից եմ ասում, եթե չկա հայ եկեղեցի ու դու ապրում ես միտեղ, որտեղ չկա, խնդիր չի, գնաս այնտեղ եւ հաղորդվես, եթե քեզ պայման չեն դնում ուրանաս քո հավատքը քո եկեղեցին։ Եթե դա չի արվում, գնա հաղորդվի։ Բայց հնարավորության դեպքում գոնե տարին մի երկու անգամ հնարավորություն ունեցի գնա տոնական օրին հասի գթի, որտեղ հայ եկեղեցի կա, այնտեղ գոնե այնտեղ տոներին հայ եկեղեցում դիմավորի։ Գալով են բանին, որ կարգալուց քահանան, պատարագ ընդունելի է թե ոչ, որտեվ քահանային ես խոսել եմ դրա մասին, կարծեմ կարգալուց երբ որ մեկին անում են, այսինքն երբ որ ձեռնադրում են ավելի ճիշտ, ձեռնադրության ժամանակ իրեն նախ միջև օծումը տալիս են իշխանություն, մեղքերի թողություն, պատարագ հանելու, խորհուրդներ կատարելու, հատուկ աղոթքներ է եւ դա անում է եպիսկոպոսը։ Դե կարող լինի պատրիարք, կաթողիկոս, եպիսկոպոսը, որ ասում է՝ «Առ քեզ իշխանություն, տալիս եմ քեզ իշխանություն»։ Սուրբ Հոգուց ինձ շնորհված այդ իրավունքը ես քեզ տալիս եմ։ Այսինքն իրեն իշխանություն են տալիս եւ ամենավերջում ոնց որ կնքում են այդ ամեն ինչը, քսելով մեռոն եւ մեռոն քսելու ժամանակ ճակատը եւ երկու ձեռքերը, ափերը այսպես խաչաձև եւ ճակատը խաչաձև եւ այդ ժամանակ եպիսկոպոսը նոր անուն է տալիս քահանային եւ քահանան արդեն դառնում է
մեկը, որը կարող է կատարել եկեղեցու խորհուրդներ, որոշ չափով, հետո եպիսկոպոսը կարա առավել ուրիշ խորհուրդներ էլ կատարի, ձեռնադրություն, եկեղեցի օծում, հա, կաթողիկոսն էլ կարա մեռոն էփի եւ եպիսկոպոս օծի, այսպես sense ասեմ, եւ երբ որ քահանայի ձեռքից վերցնում են կարգալուծեն հռչակում, այսինքն ինչ է կարգալուծը, կարգը լուծում են, այսինքն քանդվում է իր ձեռքից վերցնում են այն իշխանությունը, որ իրեն տրված է, այսինքն վերցնում են, իր ձեռքից որ վերցվում է, շատերը ասում են ես չեմ ընդունում, օրինակ իմ ձեռքից վերցել չեն վերցնող, մեռոնը ճակատից սկսված է, ես քահանա եմ այդ մեռոնը, այո, մեռոնը մեկը քո վրայից չի ջնջում, մեռոնը մնում է քահանայի վրա, այսինքն ձևով այդ կնիքը մնում է, բայց դա մնալու է որպես, եթե դատաստանի օրը գա, իրան որպես դատաստան է լինելու, ինձ թվում է, որ այդ մարդը դատվելու է որպես քահանա Տիրոջ աչքերի մեջ, որևէ ընթացք իրեն հնարավորություն է տվել ապաշխարելու, ուղղվելու, փորձելու եւ այլն, արդեն իր հարցը Տիրոջ հետ է։ Դրա համար այդ մեռոնը մնում է այնտեղ։ Մեռոնը մեկը չի կարող ջնջի այդ կնիքը, ոնց որ մկրտված երեխուն մեկը եթե մկրտված է, իրան բանադրում ես եկեղեցուց դուրս ես հանում, հա, ինքը այլևս եկեղեցու նզովքի տակ է, եկեղեցու անդամ չի, բայց այդ դրոշմը վրան է մնում, այն քամով է մնում, որ դրա համար քահանան, երբ որ զղջում է կամ ուղղվում է հետ է գալիս, իրան նորից ձեռնադրություն չեն տալիս, իրան վերադարձնում են աղոթքով այդ իշխանությունը վերականգնում են, նույնը քրիստոնյան, որը ուրացել է, հերետիկոսության մեջ են, մեղքի մեջ են, գերան հեռացրել են, նզովել են, իրան ապաշխարությամբ հետ են ընդունում, նորից մեռոն չեն քսում։ Դրա համար այդ քահանան, որը զրկված է այդ իրավունքից, իր ձեռքից վերցրել է, ինքը այդ պատարագը, որ անում է, վերցնենք պատարագից է խոսքը, իր պատարագը դա արդեն դա մարմին եւ արյուն չի Տիրոջ, դա պարզ հաց ու գինի է։ Եվ այդ հավատացյալը, որը գիտի այդ ամեն ինչը, գիտակցաբար գնում է հաղորդվում է, իրեն դա դատապարտություն է լինելու, որտեվ ինքը չի խորհում Տիրոջ մարմնի մասին, որտեվ ինքը գիտի, որ սա քահանան կարգալուծ է եղած, ինքը խորհուրդը չի կարա կատարի եւ դա գիտակցաբար գնում հաղորդվում է։ Սա է նույնը մկրտությունը, այստեղ հարցը ինչի թուղթ կտան վկայական, թե չեն կարա, այսօր ինտերնետի աշխարհ, տեխնոլոգիաների աշխարհը թուղթը կարան սարքեն կնիքով, գրիչով, այսինքն բան չի, թղթով չի, որ մարդը հաստատում է ինքը, Աստծո առաջ ինչ եք պատասխան տալու։ Նորից եմ ասում, դրա համար այս դեպքը օհանավանքի քահանայի կարգալուծության, այսօր մենք ունենք նորից քանի քահանաներ կարգալուծ են եղել, ցավոք սրտի, ինչ-որ իրենց սխալներով, անհասկացողությունը ինչ է, չգիտեմ, կարգալուծ են, բայց սա իրենց փորձություն է, որ եթե նույնիսկ անարդար է եղել, չհասկացալ, իրենց չեն հասկացել, կարգը առել են, արդեն իրենց պտուղները, նայեք, Քրիստոս շատ ասում է, պտուղներով ճանաչեցեք։ Պտուղները այս ամբարտավանությունը, անհնազանդությունը, որ իրենք գնում այդ բանն են անում, լավ, դու գնա քո համար մենակ պատարագ արա, օրինակ, բայց դու այդ պատարագով, մկրտությունով դու մարդկանց վատ դրության մեջ ես դնելու, վաղ այդ մարդիկ նոր անդրադառնան, որ այս քանի տարիներ դուք մկրտում եք այդ մարդկանց, եւ այսօր իրենք համացանց մեջ լսում են, որ այդ անվավեր է, պատկերացրեք այդ մարդու վիճակը, օրինակ էլի։ Դրա համար սիրելի հավատացյալներ, որ դուք լսում եք, եթե մեկը կարգը առնվել է իրանից, այնտեղ իրա մոտ մի գնացեք, ոչ հաղորդվեք, ոչ ձեր երեխային մկրտեք, ընկերություն արեք, հակառակը կողքը կանգնեք, նեղության մեջ կլինի, որտեվ գիտեք, քահանայի կարգը երբ որ առնում են, դա մի մահի պես մի բան է, դժվար է դա։ Ես փորձում եմ հասկանամ, դա դժվար մի բան է, բայց սա մի շրջան է, որ խոնարհության, ապաշխարության, պատահական բան չի լինում։ Տիրոջ թույլտվությունն էլ կա միգուցե, չգիտեմ։ Իսկ գալ ասել, որ
մեկը չի կարա կարգ առնի, որովհետև ինքը անարժան է իր կարգի մեջ, ապա հարցում, ինչու է այդ կարգը վերցրել, եթե ինքը անարժան է եղել, ուրեմն այդ կարգն էլ արժանավոր չի եղել, ուրեմն դու էլ այդ կարգի մեջ չես։ Եթե այդ մեկը կարգալուծ է եղած եղել, սենց ասենք, ոմանք ասում են կարգալուծ արդեն, եթե կարգալուծ է, ուրեմն վեհափառը չէր կարող ձեզի ձեռնադրել, եպիսկոպոս ձեռնադրել, չէր կարա մեռոն էփել, որով ձեզ օծել են, քահանա են արել, ուրեմն ձեր ամեն ինչ անվավեր է, հասկանում եք։ Այսին դա հակասություն է։ Եվ եթե դուք ասում եք ինձ կարգալուծ են արել, ես չեմ ընդունում, այդ ձեր ասած կարգալուծը ինքը վեհափառը ինչու պետք է ընդունի։ Բանով եմ ասում, որ հասկանաք, հասկանում եք, սենց հակասություն է։ Դրա համար իշխանություն կա, նորից եմ ասում, էլի, իշխանությունը դա տրվում եւ վերցվում է, հասկանում եք, մարդ կարա մեղքի մեջ լինի, լինելով հոգևորական, հա, ծանր մեղքերի մեջ լինի, ինքը Աստծու առաջ է, այս ինքը Աստծու հետ է այդ խնդիրները լուծում, միջև այդ կարգի մեջ է, այսպես ասեմ, հա, բայց կարգը վերցվում է, երբ որ տալիս են, վերցվում են, որ տալիս է, նենց ասել օդի մեջ, որ ինքը այս մեկ, այս հոգևորականը արդեն իր կարգից ընկել է, որովհետև ինքը մեղքի մեջ է։ Եթե այդպես լինի, ուրեմն մենք ոսկեբերանը հետաքրիր բան ասում է Աստված չընտրեց քահանաներ հրեշտակներից, այլ ընտրեց մեղավոր մարդկանցից, որոնք որ եթե հրեշտակը լիներ քահանա, մարդը մեղ գործեր, հրեշտակը սուրը կհաներ, աչուձախ բոլորին կսպաներ։ Իսկ քահանան մարդն է քահանա դառնում, որ իր տկարությունները մեղքեր իմանալով մարդկանց հանդեպ ողորմած գտնվի, ներող լինի, հասկացող լինի։ Դրա համար սիրելի հավատացյալ, իմաստուն եղեք, աճեք Քրիստոսով, ուրախ եղեք, նորից կարդամ, արդ եղբայրներ ուրախ եղեք, կատարյալ եղեք, մխիթարվեք, միաբան եղեք, խաղաղություն արեք եւ սիրո ու խաղաղության Աստվածը ձեզ հետ կլինի։ Եվ նորից կարևոր, շատ կարևոր հաղորդությունից ձեզ մի զրկեք, ամեն կիրակի, եթե դու ես կիրակի հաղորդվեցիր ու այս շաբաթ չես սպասում, որ պետքա Տիրոջը ճաշակես, նորից մոտենաս, ուրեմն սխալ մի բան կա քո մեջ։ Դրա համար Սուրբ Գրիգոր Տաթևացին ասում է, մենք պետքա բացի այդ ծոմ պահելուց առավել եւս մենք պետք է մեր մեջ այդ ծառավ այդ սովը ունենանք, փափակը ունենանք Տիրոջը ճաշակելու, որ մենք այս մի շաբաթ այսօր ճաշակենք, արդեն կարոտով սպասենք, որ գալ կիրակի հաղորդվենք։ Ոչ թե ասենք, դե լավ, այսօր հիմա այս մի անգամ հաղորդվեցի հերիքա, կամ տարին մի անգամ հաղորդվեմ, որտեվ հավատացեք, ինչքան ուշ եք հաղորդվում, այդքան ձեր մեջ քրիստոնեական այդ սերը սառում է, այդքան դուք ավելի հեռու եք Տիրոջից դառնում։ Դե ինձ թվում է, որ մի հարց է հասունանում, բա ծոմ պահենք կամ չպահենք, ինչ անենք, ինչպես անենք։ Նայեք, ինձ թվում է, որ այն քրիստոնյան, որ հասուն քրիստոնյա է, որը սիրով է լցված առ Քրիստոս, այդ սերը կարոտում է Տիրոջը, իրեն համար ուտել, չուտելը երկրորդական է լինում, որտեվ արքայությունը ասում է Պողոս առաքյալը, ուտել չուտելու մեջ չի, այ արդարության մեջ է եւ սիրո մեջ է։ Այսինքն այդ հարցը եթե ձեր մոտ առաջանում է ուտել կամ չուտել, ծոմով ինչ աղոթել, ինչպես աղոթել, նշանակում է, որ այդ ձեր մեջ դա չափանիշ եղեք, որ ձեր մեջ Քրիստոսի հանդեպ այդ սերը չկա։ Ինչպես անել, Տեր, ինձ կամ անտարբեր եք ընդհանրապես, կամ
ուղղակի այդ սերը չկա, խնդրեք Տեր, սերը տա, որ այդ սերը կա, արդեն երկրորդական է լինում ուտել չուտելը, էլի, որտեվ գիտեք, շատ ուտելն էլ մի բան չի, չուտելն էլ մի բան չի, էլի, սոված փորով նամանդ գիտեք, երբ որ պատարակները շուտ է լինում, օրինակ դու առավոտ եկար եկեղեցի, նամանդ Երուսաղեմում, պատարակը արդեն 10:30 վերջանում է, դեռ կարելի է մի քիչ անոթի մնալ, իսկ Երևանում, օրինակ Հայաստան կամ ուրիշ տեղ, պատարակը 11-ին է սկսում, ժամը 1-ին է վերջանում, տեղեր կա, որ մարդը մեծ քաղաքներու մեջ է, օրինակ Նյու Յորք, Մոսկվա, չէ, մարդ պետքա վեր կենա առավոտ շուտ, պետքա մեքենայով կամ ուրիշ տարբեր միջոցներով հասնի պատարակի մի քանի ժամ լինելով ինքը դժվար է սոված փորին գնալ հասնել մի տեղ նամանդ եթե մեքենայով ես գնում հարցեր են դրա համար նորից եմ ասում էլի դա չպետք է ձեզ մտահոգություն լինի ուտեմ չուտեմ էլի նայեք սատանան ձեր միտքը ոնց է հեռացնում որ մտածեք երկրորդ երրորդ չորրորդական բաների մասին մտածեք ինչ ուտեմ ինչ չուտեմ ինչ աղոտ քանեմ ինչ չանեմ ուղղակի նորից եմ ասում, այդ տիրոջ սիրով լցվեք, այդ կարոտով լցվեք, այդ ծառավով արտեր լցվեք, եթե այդ եղջերուի պես չեք փափակում այդ ջրերին, ինչպես Դավիթ ասում, այդպես էլ ես տիրոջն եմ փափակում, որ չեք ուրախանում, որ պետքա եկեղեցի գնաք, պատարակի օրը սենց ասեմ, հա, նորից ուտեք, չուտեք, ծոմ պահեք, չպահեք, երկրորդական է, իմաստ չունի, էլի, նորից ցավալի է, որ այս դարերի ընթացքում այդ բանը եկել է ինձ թվում ավելի դա հունադավան, այսինքն արևմուտքից այդ կողմերից է եկել կամ այն ղպտի ճգնավորների կողմից, որոնք մտել են խուցերի մեջ ճգնել են, բան չեն կերել, բան չեն խմել, գնացել են տենց հաղորդություն են առել, եւ դա մարդկանց մեջ է աշխարհիկ կենցաղավարությունը, այնցեղ մարդկանց մեջ է մտել, որ ծոմով պետք է աղոթքներով պետք է բան անեք եւ այլն սա հարցեր են դրա համար ասում եմ այդ հարցը լուծվում է եթե ունեք սեր առ Քրիստոս այդ ծառավը ունեք երբ որ այդ ունեք հավատացեք Սուրբ Հոգին կառաջնորդի ձեզ հետո այնտեղ գիտեմ բաներ կան քահանաներ կա հայտարարում են ծոմով այնտեղ բանով եթե ինձի որպես լսեք եթե դուք ներքուստ պատրաստ եք այդ բանին, որ եթե առավոտ մի բան եք կերել, հանգիստ գալիս եք, գնացեք հանգիստ հաղորդություն առեք, հա? Հավատացեք, դրա մեջ մեղք չեք գործի, եթե այնտեղ հայտարարում են ծոմով, բանով եւ այլն, հա? Հավատացեք, դուք մեղք չեք գործի, եթե իրոք նորից եմ ասում, այդ սիրով ի Քրիստոս գնում եք ճաշակելու Տիրոջ մարմինը Երուսաղեմում այդ բանը կա, էլ եթե մեկը շատ է հաղորդվում, վրան այս ինչա գիժա, այս տարբեր բաներ են ակապցնում, այսինքն տարբեր բաներ կա, սատանան տարբեր ձև է աշխատում մարդկանց հետ, ինչպես միշտ ասում եմ 6000 տարվա փորձառություն ունի ու գիտի մարդկանց ոնց խափի Աստծուց հեռացնի։ Մի տրվեք սատանային, սիրեք Քրիստոսին, սիրեք Աստծուն, այդ պատվիրանը, հա, եւ սիրեք մերձավորին հնարավորության չափով օգտակար եղեք ձեր շուրջը կանգնած կարիքավոր մարդկանց։ Դե կարող է մարդը կարիքավոր չի, բայց ինչ-որ դրամական տեսանկյունով վերցնենք, հա, կամ ուտելու տեսանկյունով, բայց ինչ-որ ուրիշ մի բանի մեջ է կարիքավոր, որ դու կարող ես օգտակար լինես, որտեվ դու օգտակար ես լինում Տիրոջ մարմնին ու այդ ամբողջ շաբաթը եթե այդպես ես ապրում, դու համարձակությամբ կմոտենաս Տիրոջ մարմնին եւ արյանը։ Այսօր այսքանը հարգելի բարեկամ, շնորհակալ եմ ձեզ, Աստված ձեզ պահապան։